Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության գործարար միջավայրի բարելավման վարչության պետ Կարեն Վարդանյանն այսօր հայտարարեց, որ Carrefour ֆրանսիական խանութների ցանցի հետ բանակցությունները շարունակվում են։ Առաջի տարբերակը Carrefour-ի, ուրեմն, գալու Հայաստան, ասենք, վարձակալության հիմունքներով բանություն գուցե և չհաջողվեց, դա չի նշանակում, որ պրոցեսը կանգնած է։ Carrefour-ը Հայաստանում է և շարունակում է հետաքրքրվել և աշխատել այդ ուղղությամբ։ Ես հույս ունեմ, որ տարվա վերջին ինչ-որ արդյունք ասեմ, ինչ կոնկրետ տեսնենք։ Հիշեցնեմ, անցյալ տարի Դալմա Գարդեն Մոլում հայտնվեցին Carrefour-ի պաստառները, արդեն կար համապատասխան տարածք, որտեղ նախատեսվում էր բացել Carrefour հիպերմարկետը, սակայն պաստառները շուտով հեռացվեցին, լրատվամիջոցներն էլ սկսեցին գրել այն մասին, որ հայաստանյան որոշ օլիգարխներ փորձում են խոչընդոտել ֆրանսիական ընկերության մուտքը Հայաստան։ Այսօր էլ Դալմա Գարդեն Մոլում Carrefour-ի համար նախատեսված նախկին տարածքում բացակայում են Carrefour-ի պաստառները։ Դալմայի աշխատակիցներն ասացին, որ իրենց տեղեկությամբ ամռանն այստեղ այդուամենայնիվ կբացվի հիպերմարկետ, բայց թե կոնկրետ որը, դժվարացան նշել։